Վաշինգտոնի հայդատի գրասենյակը սեղմում է լոբիստական ահազանգի կարմիր կոճակը։ Թրամփի վարչակազմը չեղարկում է Արցախին տրամադրվող օգնությունը։ Խոսքը միջազգային զարգացման ամերիկյան գործակալության ականաձերծման ծրագրի մասին է։ Կոնգրեսի ներկայացուցիչների պալատը ընդամենը երկու շաբաթ առաջ էր հաստատել ծրագրի ֆինանսավորումը 2020-ի համար։ Հիմա սա կչեղարկվի երկու ամսվա ընթացքում։ This is a disgrace. It needs to be rejected. Սա հայտարարությունը ու պետք է կասեցվի։ Արցախին օգնելու ծրագիրը պետք է շարունակվի։ Կոչ եմ անում նամակներ գրել ձեր շրջանի կոնգրեսականներին, որդորելով միանալ այս խնդիրը բարձրաձայնող իրենց գործընկերներին։ Ամերիկյան հետազոտությունների հայկական կենտրոնի տնօրեն Սուրեն Սարգսյանը բացատրում է, ծրագրի դադարեցումը քաղաքական լուրջ մեսիջ է, որը կարող է լուրջ հետևանքներ ունենալ։ Միացյալ Նահանգները Հայաստանից բացի միակ պետությունն է, որ ուղիղ ֆինանսական աջակցություն է տրամադրում Ստեփանակերտին։ Արցախի դեպքում խոսքը ոչ այնքան գումարի չափի կամ բուն ծրագրի մասին է, որքան չճանաչված պետության սուբյեկտիվության մակարդակի։ Հենց սա է փորձում հետևողականորեն նվազեցնել ադրբեջանական դիվանագիտությունը։ Արցախն ամեն տարի չէ, որ ստացել է ամերիկյան օգնություն, բայց վտանգն այլ տեղ է, որ սա չդառնա օրինաչափություն։ Պետք է այնպես անել, որպեսզի նախադեպ դառնա ոչ թե ֆինանսավորման կրճատումը կամ ֆինանսավորման բացակայությունը, այլ նախադեպ դառնա ֆինանսավորման շարունակականությունը և բոլոր ուղություններով լինեն ֆինանսական հատկացումներ Հայաստանի Հանրապետությունից զատ, նաև Արցախի Հանրապետությանը, որպես միջազգային, այսպես ասենք, չթեկուս չճանաչված, բայց արդեն իսկ գործոն։ Ադրբեջանը լուրջ աշխատանք է տանում ֆինանսական ուղիղ հատկացումները դադարեցնելու համար, դրան նպաստում է նաև Թրամփի վարչակազմի սկզբունքային տրամադրվածությունը կրճատել օտարերկրյա ծախսերը, դիվանագիտական պայքարին միանում են հայամետ կոնգրեսականները։ Դավիթ Սարգսյան, Անիս Հողոյան, Գևորգ Միքայելյան, ժամ լրատվական։